Հոյիտաբյուրոյի նախկին անդամ իրգեցվածներով և գաղապարներով հախորն ու հաղորդական, գաղապարի մարդիկ ընկեր Սարգիս Սերտյանի արևանքման և Նահատակության 30-ամյակին առիթով, 3-3-ամյա Բուրջամուտի Հակոբ Տեր-Մելքոնյան սրահին մեջ կայացավ հիշատակի հանդիսություն գազմագերբությամբ Հոյիտա Լիբանանի գետնական կոմիտեի կարոզչական հանձնախումբին։ Լիբանանի, Հայաստանի և Տաշնակցության քայլերներեն ետք, ներկաները հոդնգայս հարկանքի լրության բահուն ունգ ընտրեցին ընկեր Սարգիս Սերտյանի ջարեն հատվածմը 28 մայիսի դոնագադարության ընթացքին արդասանված։ Գազմագերբիչ անձնահումբին անունով բացման խոսք արդասանեց Ռաֆի Դեմիրճյան, որ նկատել տվավ, թե նահատակ ընկերը պետք է խորհրդանիշի վերածվի երիտասարդության համար, ավելցնելով, որ Սարգիս Սերտյան գմարունավոր է պահը, փրիչը, սուրն ու քրիչը։ Բացման խոսքին հաջորդեց ցուցադրությունը դեսերիզմը, նահատակ ընկերոջ կյանքին և գործունեության մասին։ Աբա, Քևոր Բեբեջյան և Գարո Քելեշյան հաջորդ հապար երկեցին, ով որ քաչ է և մենք անգեղ զինվոր ենք երկերը ընկերակցությամբ Սետո Բաղդասարյանի։ Հիշատակի հանդիսության առաջին պանախոսներ Վաչե Պրուդյան, որ հայտնեց, թե 20-րդ տարու 2-րդ կեսեն ետք, քաղապարներու միջև պախումներու ընդհանուր տողուպոյին մեջ, Հոյիտայի համար մեծամեծ կարիքը զգացվեցավ քաղապարական վերանորոգման, հայության բայկարի նոր ռազմավարության ու մանավանդ գազմագերբական ներքին վերանորոգման և արդյականացման, որոնք կարելի եղավ իրականացնել Հրայր Մարուխյանի, Պապկեն Պապազյանի, Հրաչ Տասնավեդյանի ու մանավանդ Սարգիս Զելթյանի ջիկերով, որ հանդիսացավ Տաշնակցության գազմագերբական ուժեղացման համահայկական դարողություն տվող աննահանջ մարդիկը իր հստակ տեսլականով և նպատակով։ Պրուդյան շեշտեց, որ Սարգիս Զելթյան խորաբես հավատաց, թե քաղաքապարական գեներալ ուժով պետք է հայ ժողովրդի մոտ համազգային մտածողություն և ազգային հավաքական կամքը ամրապնդել։ Երկրորդ բանախոսներ Մկրտիչ Մկրտիչյան, որ հաստատեց, թե Սարգիս Զելթյան այն մտավորականն է, որ հետևեցավ արդականության բարդատրած ուղին, քանի իր անձնական նախասիրություններուն, ավելցնելով, թե Սարգիս Զելթյանի գործունեության քարամյակը կհատկանշվի գազմագերբական աննախընտած վերելկով և հայության իրավունքներու նույնքան աննախընտած ձեռքբերումներով։ Մկրտիչ Մկրտիչյան նշեց, որ 20-րդ տարու քաղաքապարական գրիվին մեջ Սարգիս Զելթյան կարոզեց լալ հոն, ուր կոհացում կգտնեն հայության իղձեր ու իրականացման պահանջները, շեշտելով, որ նահատակ ընկերոջ հրապարակակրական նպատակակետ եղավ հայտադը իր քաղաքական, հասարակական թե մշակութային բոլոր ըստորոգելիներով։ Նահատակ Սարգիս Զելթյանի հիշատակի հանդիսությունը պակվեցավ վերքերով լի երկով, որ սրահը լեցուցած հայորդիները միասնապար երկեցին։ Սարգիս Զելթյանի արևանքման և նահատակության 30-ամյակին առիթով գազմագերված հիշատակի այս հանդիսության առիթով պատրաստված էր հատուկ քրկույկը, որ կփոխանցեր Սարգիս Զելթյանի գործագից ընկերներու վկայությունները։ Հոյիտա Լիբանանի գետնական կոմիտեի նախաձեռնությամբ հրատարակված այս քրկույկեն օրինակները ստացան բոլոր ներկաները։